կոնկրետ Հայաստանում չեմ ունեցել եւ չեմ էլ ուզում ունենալ այդ բառը չի օգտագործում հակամարտություն հակասություններ եղել են հակամարտություն եղել է 25 տարի շարունակ ես այսուհետև ուզենամ ուրեմն իզնից կախված ամենի ճանապարհը որ որը եկի չստանանա ես ուզենամ այնպեսի այնպես անեն յուր մնացածները պետական գործիչներ Կմիտա Սուրի Խաչատրյանը, մյուսները եւ այլն։ Իրենք նույնպես ուրեմն ճշտնաբական հարաբերություն ունենան Գորայեմեկի հետ։ Իզնից սկսած Գորայեմեկի հետ, որևէ կաթի արյուն այլևս չի եղվի Գորիսում, Սյունիքում, Հայաստանում, հայը հայի ձեռով չտուժի։ Էլ չեմ ասում շատ ավելի ծանր ուրեմն անցանքների մասին։ Շատ ուրախ կլեմ, որ այդպես լինի։ Դրա համար կկնում եմ, ուրեմն մեր մեջ եղել է հակամարտություն, Եղել են վերջին շրջանում նաև հանդիպումներ, եւ ես ուրեմն ոչ միայն ճշտամի չեմ որոնում եւ այլն, ուզում եմ այնպես լինի, կոնկրետ դեպքում իսկ կախված առավելագույնը կարողանամ անել ի նպաստ Սյունյաց ուրեմն առաջընթացի, Զարթոնքի եւ նաեւ Հայաստանի։ Պետական ինստիտուտի ընթացքում մեծ այդ հանդիպումներում հարկավոր ասում էին, որ սպառնում են, որ շարունակելու եք մինչև վերջ, որ հասնելու եք նրա որ ընտանիքով դատապարտվի եւ այլ։ Հիմա այլևս վերջ է խնդիրները։ Հիմա այս ուրիշն նկար ես ինչպես ասացի որ եւ ինքներ դատի տվել եւ ես էի դատի տվել։ Երկու դատական բանով օրինակ իմ հայցադիմումի հետ կապված այդ առումով ուրեմն երբ որ ներկայացրել էի փաստեր եւ այլն, ոչ միայն հատուկ քննչական ծառայություն, դատախազություն, դա ուրեմն նաև ուրեմն դատի է դրել որպեսի ուրեմն քրեական գործ հարուցի այն բանը դատարը ուրեմն ոչ միայն դատախազությունը հատուկ քննչական ծառայությունը այլ դատարանները առաջին ազյանից մինչև ամենաբարձր ազյան ուրեմն որոշել են որ ին ներկայացրած փաստերի մեջ ուրեմն այդ հայտարարությունները եւ այլ բավարար տեղեկություններ չեն պարունակում քրեական գործեր հարուցելու եւ այլ եւ այլ ես կոնկրետ ուրեմն ոչ միայն դիմել եմ, այլ այդ օրգանների նաև կրկնում եմ, ուրեմն հայցադիմում եմ ներկայացրել եւ այլ։ Որոշումները Հայաստանում ունեն, միջև վերջին ազյանը իմ տրամադրության տակ է։ Չեն բավարարել, ուրեմն իմ կոնկրետ ուրեմն ներկայացրած, ուրեմն հայցը չեն բավարարել այդ առումով։ Ինչ պիտի անեմ, ուրեմն եւ այսքանից հետո կրկնում եմ, չեն բավարարել, թող միայն լավ բան արվի վերջին ազյանը։